Մեր վրա ուշադրություն դարձր։ Քույրոզեր։ Լավ։ Մեր այսօրվա հյուրը Agnes Blow հագուստի բրենդի հիմնադիր եւ դիզայներ Agnes Malkhasyanն է։ Այո։ Նախ ուզում եմ շնորհավորել, քանի որ վերջերս տեսա, որ Եվրատեսիլի Հայաստանի մասնակիցը ոնց որ իր հագուստը քո գործն էր ու շատ ուրախացա, որ տեսա այդ նորությունը ու նաև ուզում եմ նշել, որ այս վերնաշապիկն էլ Ագնեսի ձևավորածն է ու ուզում էի հարցնել, ոնց որ ուզում էի մի քիչ պատմեիր ոնց էր այդ process-ը ու ոնց են քո հետ կապ հաստատել, ոնց եք ծանոթացել парքի հետ։ Նախ շնորհակալություն ինձ առաջարկելու համար podcast-ին մասնակցելու։ Ինձ հետ կապ է հաստատել սկզբում парքի պրոդյուսերը, հետո արդեն պայմանավորվել ենք հանդիպել, քննարկել ենք բոլոր լուքերը, էսքիզավորում, կտորներ, բավականին երկար process ու ճանապարհ է անցել մինչև հագուստ դառնալը։ Հետո սկսել ենք արդեն հենց парքի հետ աշխատել ու հագուստները նրա վրա փորձել, նրա հագով դարձնել նրա կերպարին ավելի մոտ։ Կարաս օրինակ ցույց տաս էսքիզը ու պատմես ոնց որ ոնց ա եղել այս process-ը ստեղծելու, հա, ոնց որ ինչա կատարում այդ բային, ոնց է անում։ Սա парքի առաջի էսքիզներից մեկն է եղել, որը իհարկե մի քիչ փոփոխվել է մատերիալով, ձևը իրականում տոպի պահպանել ենք եւ տաբատի, բայց սա առաջի արագարված կեղտոտ էսքիզն է, որ ու այս ձևը հենց հաստատել ենք, իսկ մնացած արդեն կերպարները ընթացքում իրա վրա արդեն ստեղծագործվել է հենց ընթացքում։ Իսկ Եվրատեսիլը նայել ես այս տարվա ոնց որ նկատի ունեմ ինչ որ դուրդ եկել է մեջներից կուզես ինչ որ բան ասես Եվրատեսիլից թե չէ։ Եվրատեսիլը հանայել եմ, ասեմ որ ավելի երիտասարդ տարիքում դպրոցական շատ եմ սիրել ու ոնց որ այդ ընտանեկան միջոցառում լիներ հենց սկսում էի բոլորով այդ պետքա նայեինք, բայց հիմա արդեն ընթացքում երբ որ նախ ֆորմատը չի փոխվում, երաժշտությունը միշտ նույնն է, այսինքն մի հատ նոտա կա, որ հեռվից լսես այդ երաժշտությունը, կասես էս Եվրատեսիլյան երգ է, հաստատ բոլորը կճանաչեն, եթե չտեսած էլ լինեն այդ շոուն, գիտեն, որ այդ Եվրատեսիլի երգ է, որտեղ իրոք մի հատ հնչողություն կա, որ հուշում է, որ այդ Եվրատեսիլի երգ է, բայց այս տարվանը դիտել եմ, անկեղծ ասած ոչ թե մերն է, այլ դրա համար եմ ասում, այլ իրոք մեր պատվիրակի ելույթով անկեղծ հիացած եմ ու ինքը այնտեղ որպես իմ տպավորությունը նենց էր, որ ինքը այնտեղ ներկայացուցիչ չի, այլ հրավիրված հյուր է, ինքը այդ ձև ներկայացավ հանրությանը էլի շատ բարձր պրոֆեսիոնալիզմով ու շատ բարձր պատրաստվածությամբ։ Ես բան եմ մտածում էի, որ ոնց որ խոսում էինք ու խոսքը գնաց թե ինչի 23-րդ տեղ ոնց որ հասավ, դե 20 կներես, 20-րդ տեղ հասավ, մտածում էինք երևի դե երգը ասում է Survivor, մտածում ենք երևի չէինք ուզում որ մենք survive անենք դրա համար ոչ ոնց որ չեն հավան այդ երգը, էլի ինչ որ չգիտեմ, իմ համար ինքը կարող շատ հեշտ մինչև 10-րդ տեղերը հաստատ լիներ։ Իրականում շատ տարբերվող էր, հենց այդ եմ ասում, որ իմ համար մի քիչ ինքը Եվրատեսիլյան երգ չէր, ավելի բարձր պլանկայի երգ էր, որովհետև այդ մատնող նոտան չկար Եվրատեսիլյան, այդ որ աչքա ծակում ինքը։ Մի հատ ու միշտ sense երգի վերջում բոլորը գոռում են, չէ՞, բարձր նոտա են թողում, ու այդ գիտես, վсё Եվրատեսիլի երգ է։ Իրոք մեր երգը շատ տարբերվող էր։
Շատ ու ինքը այդ վազելու ընթացքում այդ ձայնի մաքրությունը, շնչառությունը, որ ամեն ինչ ուղղակի հիանալի էր ու շատ տարբերվող էր։ Տենց հայտնի երգիչներից կամ շոու բիզնեսից, չգիտեմ, մարդկանցից ում հետ ես նաև աշխատել ու պլյուս ոնց որ նաև իրանցից ինչ տպավորություններ ունես։ Տպավորություններից միայն լավն են, որովհետև աշխատանքային process-ը մեր արտիստների հետ շատ հետաքրքիր է։ Երբ որ երկու արտիստ են իրար հետ աշխատում, երկու ստեղծագործական միտք միշտ ավելի հետաքրքիր է անցնում, քան դա միակողմանի է, այսինքն ամեն մեկը աշխատանքի մեջ իր իդեան է դնում ու process-ի մեջ ահա որ շատ ազատություն է լինում։ Սահմանափակումներ չեն լինում, էլի, եթե իհարկե ինչ որ պրոյեկտ չի պահանջում ինչ որ սահմանափակումներ, արտիստների հետ աշխատելը շատ ավելի հետաքրքիր է։ Մեկը սերտիֆիկատ եմ տեսնում սեղանին։ Հա, այս վկայականը Թբիլիսի Fashion Festival-ի սերտիֆիկատն է։ Որ մասնակցել ես։ Ձեռքբերումներս, որ իմ համար շատ անձնական ու էմոցիոնալ էին, դա Թբիլիսի Fashion Festival-ի մասնակցություններ, ու որը իրականում շատ պատահական եղավ, չի պլանավորել։ Ընթացքում է այդ կոլեկցիան ստեղծելու ու նամակ եմ ստանում Թբիլիսի Fashion Festival-ից, ավելի ճիշտ կազմակերպիչից, ով ինձ հրավեր ուղարկեց այդ մասնակցության, որ կարդում էի, չի հավատում ես իրականում, թե չէ։ Թբիլիսիում որտեղից գիտեն, ես մի տարի է այդ ժամանակ արդեն մի տարի է ինչ ունեմ իմ գործունեությունը, արդեն on-line հարթակում ինձ ցույց եմ տալիս էլի։ Ու հա, ինչի ոչ։ Սիրահարվեցի իմիջիայլոց Թբիլիսիի վրա։ Հա, շատ իմ համար շատ լավ օրեր էին։ Մի խոսքով ու արդեն ֆեստիվալին մնացել էր 1 շաբաթ, բայց ես ունեի ընդամենը 5 հատ շոր։ Ու ես 1 շաբաթում կարել եմ 6 հատ արդեն շոր, 11 շոր էի ներկայացրել, մնացած 6 հատը որ առանց դադարի ես կարել եմ ու ես այդ ժամանակ հիշում եմ, որ տնից դուրս էի գալիս, չգիտեմ ինչ մազերով ու այդ չքնած ինքան վախենալու տեսք ունե, բայց իրականում երբ որ իմանում ես ինչից է տեսքը տենց, մի տեսակ չես նեղվում, ինձ հպարտանում ես, որ դու ամբողջ գիշեր կոլեկցիայի վրա ես աշխատել ու հիմա սենց օգնած գալում ես։ Կան այդ կոլեկցիայի ոգեշնչումը եղել է հենց սարսափ սերիալները, սարսափ ֆիլմերը, գոթիկան, ես միշտ գոթիկան ինձ ոգեշնչում է այդ մշակույթը։ Բոլոր շորերը հիմնականում կորսետային դետալներով էին, ես շատ եմ սիրում ցանկացած հագուստի, եթե անգամ դա կորսետային չի, կլինի վերարկու ինչ-որ էլեմենտ, սիլուետ կամ կտրվածք, ձևվածք նմանեցնեմ կորսետի ու տպավորություն լինի, դա կորսետ է։ Քեզ վիզուալ է դուր։ Վիզուալ, հա, այդ աչքի խապկանքը, էլի։ Սիրում եմ, որ հագուստը ներսից է լինում կորսետավորված։ Մի խոսքով կորսետների իմն են, ինչի ինձ հոգեհարազատ եմ համարում նաև կորսետների, ինչի, որովհետև այդ լրիվ կերպարանափոխում է մարդուն, այսինքն մարդ իրան տեսնում անենց ոնց որ կուզեր տեսնել։ Իսկ այդ փոփոխությունները իմ համար նույնպես թերապիայի նման բան են, կերպարանափոխվելը, ես նախ շատ շուտ հոգնում եմ ամեն ինչից։ Աչքս մի բանի, որ սովորում եմ, վсё այդ փոխել է պետք։ Դրա համար սիրում եմ նաև այդ կորսետները, որ մարդուն լրիվ ենթարկում է մարմնի սիլուետի փոփոխության, շատ եմ սիրում իրանց վրա աշխատել։ Բայց դժվար է, չէ՞, երևի հագցնել ինչ-որ։ Իրականում դա բարդ աշխատանք է, եթե իհարկե դա ուղղակի կորսետ տոպ չի, այլ հենց կորսետ է, որ մարդուն պետքա փոխես։
այսինքն մարդը ունի տեաձև սիլուետ ու իրան պետք է սարքել ուղղակի ավազի ժամացույց, դա իրականում բարդ process է ու կոնկրետ ժամանակ ու աշխատանք է պահանջում այդ արդյունքը ստանալու համար ու այդ ստացվում է, եթե ամեն ինչ արվում է ճիշտ։ Եթե մարդ կարա շունչը պահի։ Եթե Եթե ինչքան ժամանակ է արդեն որ զբաղվում ես հագուստի մոդելավորումով ու ստեղծումով 16 տարեկանից ես այս աշխատանքի մեջ եմ։ Ինձ ինչ հիշում եմ դեռ վաղ տարեքից ես միշտ հագուստների մեջ եմ։ Միշտ թելուասեղի իմ հետ ա եղել։ Սենց փոքր կոշիկի տուփով ես տունը պահած ունեմ իմ բարբիների շորերը, որ ես կարել եմ ու պլաստիլինից կոշիկները իմ միշտ բարձրակրունկները էի սարքում։ Այդ տուփով որպես հիշողություն ունեմ, իմ առաջին մասնագիտական փորձերն են դրանք ու ես հագուստի մոդելավորումը մասնագիտություն չեմ համարում իմ համար, որովհետև ինձ թվում է դա իմ հետ միշտ եղել է։ Այսինքն ես ընտրել եմ իմ մեջից ինչ որ ճյուղ ու զարգացրել եմ դա, որը իմ համար իմ գերնպատակն է եղել կյանքում ու գերնպատակն է, ինչի՞ չէ ոչ, որովհետև դեռ շատ անելիքներ ունեմ աճելու եւ զարգանալու։ Այս կնշես այդ նպատակներից օրինակ ինչ նպատակներ ունես ու նաև երազանքներ ես ոլորտի հետ կապված, քո մասնագիտական աճի հետ կապված նաև։ Նախ ուզում եմ ավելի ընդլայնվել, ուզում եմ ավելի աշխատել նաև հայկական միտքը ցույց տալ արտերկրյա շուկայում։ Իսկ իմ գերնպատակը դա իմ ֆավորիտ արտիստի համար հագուստ կարելն է իր բեմական ինչ որ կերպար ստանալը, ինչը մի քիչ հեռու ինձ համար երազանք է, բայց կփորձեմ դա դարձնել նպատակ։ Քո ստեղծած ոնց որ գործերից ունես մեկը, որ կամ երկուսը ավել ոնց որ ամենաշատն ես սիրում, ոնց որ չգիտեմ, որ սենց հպարտանում ես դրանով շատ չնայած բոլոր գործերով է հաստատ հպարտանում ես, բայց մեկը օրինակ որ կնշես ու պատմությունը դրա ստեղծման էլի։ Չկա ինչ որ հագուստ, որ իմ համար առանձնացված է որպես ֆավորիտ։ Բոլորը իմ համար ֆավորիտ են, բոլորին հավասար է։ Բոլորին հավասար ես սեր եմ տվել ու հոգի եմ դրել իրանց մեջ։ Հա, որ ասում ես ոնց որ քո երեխեքը լինեն։ Հա, ոնց որ հա, ես իրանց սենց ծննդաբերել եմ, էլի, սաղիմն են։ Քրտինքով, տանջանքով, ինչի՞ չէ քնի հաշվին նաև ես այդ ամեն ինչը ստեղծում եմ, որովհետև երբ որ process-ի մեջ եմ, ես չեմ զգում ժամանակը։ Ես իմ անկյունում ավելի շատ հանգստանում եմ, քան աշխատում եմ։ Չէ թերապիայի նման ոնց որ մի, հա։ Ավելի շատ ինքնիմ համար թերապիա, ստեղծագործելը։ Երբ սկսեցիր հենց քո հագուստի բրենդ, երբ ես ստեղծել էլի, հիմնադրել Agnes Blow-ն։ Արդեն կլինի 2.5 տարի։ Որ արդեն օֆիցիալ եմ դրանով զբաղվում։ Տեսա որ լոգոյի վրա այդ ծովախեցին է ու նաև ծովախեցի տատու ունես, ինչքան հիշում եմ, որտեվ մենք ռումեյթներ ենք եղել, ոնց որ ինչ-որ պահի տենց իրար գիտենք։ Ու ոնց որ ուզում եմ իմանալ ինչ նշանակություն ունի ինքը քո համար, քանի որ ստեղել ենք ոնց որ ծովախեցիներ, տեսնում մեր բաժակներն էլ են ծովախեցիներ։ Ամեն ինչ կապված ծովախեցիների հետ։ Նախ սերս գալիս է մանկուց, ասեմ ինչի, իմ առաջի ֆավորիտ մուլտֆիլմը դա եղել է Ջրահարսը ու իր բրան այդտեղ հենց ծովախեցիներ, հետո այդ ծովային աշխարհը եւ այլն ինձ շատ գրավում է, շատ եմ սիրում։ Ընդհանրապես միֆերը շատ եմ սիրում, ջրահարսներ եւ այլն։ Իմ սիրած թեմաներն են, նաեւ դրանցից ոգեշնչվում եմ։ Իսկ ծովախեցին իմ համար նաեւ անձնական նշանակություն ունի, դրա համար նաև տատու ունեմ։ Ինքը շատ ամուր է դրսից, պինդ է, ու իրան բացելը շատ դժվար է իրականում։ Ես շատ շուտ
շատ ուշ բացվող մարդ եմ, իրան բացելը շատ դժվար է, բայց երբ որ բացվում է, շատ փխրուն է իր ներսը ու կոնկրետ իր ներսում ինքը տանում աշխատանք ու սիրուն քար է սարքում։ Ես ինձ նմանացնում եմ հենց դրան ու ես ինքս էլ լինելով շատ փակ, բայց իմ ներսում ես շատ ստեղծագործում եմ սիրուն բաներ, այդ ավելի շատ հոգեվիճակից նման է։ Վաու, շատ սիրուն համեմատություն է իրականում, որ նախ այդ որ դրսից ինքը բանա չէ, ամուր շատ կոշտ։ Հա, իրականում ինքը շատ կոշտ ոսկոր է, բայց ներսում ինքը շատ փխրուն ու փափուկ էակ է։ Հա, ինձ թվում է այդ բանը, ոնց որ նման է, որ սկզբից ասացիր, որ ոնց որ քո մեջ ինչ որ բան ես գտել ու զարգացրել ես այդ։ Հա, այդ ոնց որ սրա հետ գնում է, էլի ոնց որ քո այդ ստեղծագործել է այդ բանն է, Մարգարիտն է մեջ։ հա, ինչ փոխկապակցված է իրար հետ։ Օրինակ հենց քո աշխատանքի մեջ կամ թեկուս ինչ դժվարություններ են լինում զուտ թեկուս բրենդի առաջ խաղացման հետ։ Հիմնական դժվարությունը ինձ համար անձամբ եւ ստեղծագործ մարդու համար դա շուկա դուրս գալն է։ Քանի որ ես էլ իմ ոճով տարբերվում եմ ու իմ հագուստները ավելի շատ տանում են ստեղծագործական, շուկայում դրա պահանջարկը ավելի քիչ է։ Դրա համար իմ աշխատանքը արտիստների հետ ավելի է հաջողվում, քան շուկայում ուղղակի դրանք վաճառելը։ Դա է իրականում շատ բլոկավորում։ Հա։ Մանավանդ գելերի մեջ, չէ՞։ Հա, մանավանդ մեր օրերի պինտերեսյան դիզայներների մեջ, երբ որ ամեն ինչ միանման է շուկայում, պահանջարկն էլ այսինքն միանման է, բոլորը նույն հագուստի պահանջն ունեն, չգիտես ինչի։ Դրա համար են, որ ինչ որ մի քիչ ուրիշ է, մի քիչ ավելի, չգիտեմ, այլ հայացքից տարօրինակ է միգուցե այդ հագուստը պահանջարկ չունի, ուղղակի արժանանում է կոմենտի, վայ ինչ սիրուն է։ Բայց դա կրել կամ տարբերվել ոչ բոլորին է հասանելի։ Իրականում ինչի համար նաև ուրախ եմ, որովհետև իմ համար իմ հագուստը շատ ավելի լավ է, որ հասանելի լինի այն մարդկանց, ովքեր գնահատում են դա ու դրա վրա տարված աշխատանքը։ Իսկ իմ հագուստով ես ուզում եմ, որ մարդիկ ավելի իրենց ուժեղ զգան։ Դրա համար իմ հագուստը ավելի շատ ոչ թե տարբերվում է այդ տարօրինակությամբ, այլ տարբերվում է նրանով, որ երբ որ դու այդ հագուստով ես, քեզ քչերը կհամարձակվեն մոտենան։ Ինձ համար այդ ավելի շատ պաշտպանիչ շերտ է։ Հա, հասկացա։ Ոնց որ ավելի ինքը super power-ը տալի այդ մարդուն, որ հագնում է, որ ինքը իրան ավելի պաշտպանված ու ուժեղ զգա, survivor։ Survivor։ Հա, այդ հագուստն էլ իհարկե մեծ դեր ունի մարդու հոգեվիճակի վրա ու շատ կարա օգնի մարդու առօրյայում իր տրամադրությունը տեղը պահելու համար։ Եթե գնում ես մոլեր, համարյա բոլոր խանութների շորերը նույն տիպի են, նույն գույնի, նույն տարբեր պիտակներով ուղղակի նույն մատերիալով, նույն ձևերն են։ Դրսում էլ քայլելուց բոլորը միանման նույն ֆասոնի շորերն են։ Տենց եթե անկեղծ։ Հա, ոնց որ միգուցե դրա մեջ մարդիկ ինչ որ կոմֆորտ են տեսնում, որ ասենք միանման լինեն, բայց ես այդ երբեք ոնց որ չեմ հասկացել, էլի ու նաև Դե տարբեր մարդ իմ կարծիքով իր կոմֆորտը ամեն մի ձև է գտնում, այն մարդը ում կոմֆորտը ուժեղ Երևանն է, ում կոմֆորտը Երևանն է նենց ոնց որ ինքն է իրան զգում, նախընտրում է տարբերվող ու ավելի ստեղծագործ միտք, հագուստ, այն մարդը ում համար կոմֆորտը դա ավելի շատ հասարակության մեջ նույնը Երևանն է, հասարակության կարծիքից խուսափելն է, նա նախընտրում է արդեն իրեն համապատասխանող եւ հասարակությանը համապատասխանող հագուստ ըստ իս։ Հա,
Համաձայն եմ իրականում, հա։ Եվ իրականում նաև դրանում իրենց մեղքի բաժին ունեն տրենդերը, որովհետև այդ շուկաներն էլ առաջնորդվում են թելադրվող տրենդերով եւ ինչ արած, եթե նաև վաճառվում է դա, մարդիկ գնում են դա էլ մի կողմից նպաստում է, որ բոլորը միանման են, որտեղ երբ որ գալիս է մի տրենդ, բոլոր դիզայներները կամ բոլոր արտադրամասերը սկսում են այդ տրենդերով հագուստներ կարել ու բոլոր առիթներին, թե առիթներին, թե դրսում բոլորը ունեն նույն տեսքը։ Ու ոչ մեկ տրենդերին դուրս չի գալիս։ Եթե այս տարի մոդա է կապուտը, վсё փողոցում բոլորը կապուտ շորով են գալիս։ Հետո այդ տրենդը արդեն այնքան են անում, որ այդ տրենդից բոլորը հոգնում են ու մի հատ ուրիշն է գալի։ Երևի դա էլ հենց մեր մարդկային բնավորությունից է գալիս։ Սիրում ենք, որ մեզ թելադրում են։ Բայց դու տենց Ու չես։ տրենդն էլ թելադրումա, չէ, բոլորին, թե ինչ հագնել, ինչ տեսք ունենալ, ինչն է շուկայում մոդա։ Բայց իմ կինը, իմ կերպարի կինը ինքն է թելադրում։ Մադոննայի մասին ասցիր։ Առաջինը Մադոննայի մասին ասացի, որ իր Blonde Ambition տուրի այդ էրան եմ շատ սիրել, որ Ժան-Պոլ Գոծեի հետ էր աշխատում։ Իսկ Լեդի Գագայի սիրած էրա կա, թե բոլորն է սիրում։ Բոլորը։ Հա, օքեյ։ Բոլորը սիրում են, բայց ես մեկը հատուկ կնշեմ, որովհետև այդ կլիպի ժամանակ Bad Romance կլիպն է, ամբողջ հագուստները մոդելավորված էր իմ սիրած դիզայների Ալեքսանդր Մկվինի վերջին իր կարիերայի վերջին կոլեկցիայի հագուստներով, այդ իմ համար մի քիչ շատ ավելի առանձնացված տեղ ունի։ Ու ոնց սկսեցիր հենց նորաձևության մեջ աշխատանք։ Ոչ դիզայներ լինելով, քանի որ այդ իմ հետ միշտ եղել է, ես գիտեմ, որ ես դիզայներ եմ ու որպես դիզայներ այսօր Հայաստանում հայկական շուկայում աշխատելը մի քիչ իրանից բարդություն է ներկայացնում, որտեղ իմ համար կան 4 տեսակի դիզայներներ, դա ապահոված ընտանիքի երեխա դիզայներներն են, դա պայքարող ու իրենց միտքը առաջ տանող դիզայներներն են, դա այն դիզայներներն են, ովքեր ունեն էլի ֆինանսական ապահովում եւ սպասում են ինչ որ մեկը մի հագուստ անի, որ նոր իրանք էլ դրանից անեն, եւ այն դիզայներներն են, ովքեր հայտնի դիզայներ են, բայց ոչինչ չեն անում։ Ընդհանրապես ունեն անուն, բայց ոչինչ չեն անում։ Այդ 4 կատեգորիան է։ Դրա համար մի քիչ աշխատանքը բարդ է այստեղ որպես դիզայներ, եթե դու այն պայքարողի մեջ ես մտնում։ Իսկ նորաձևության ինդուստրիայի մեջ առաջի անգամ, երբ որ մտել եմ աշխատանքի, որպես դերձակ եմ աշխատել, որովհետև ես բացի նկարելը, թղթին մտքերս հանձնելը, աշխատել եմ ին վրա նաև դրանք վերակենդանացնել, այսինքն կարել ու ին վրա շատ աշխատելով ընդունվել եմ որպես դերձակ, հետո արդեն 1 տարի դերձակ աշխատելուց հետո արդեն ձևարար ու դերձակ, այսինքն ստեղծում էի առաջի հագուստի նմուշները, էքզեմպլյարները այլ դիզայների համար։ Հիմա արդեն այլ տեղ աշխատում եմ որպես առանձին մենակ ձևարար ու արդեն իմ բրենդը։ Շատ լավ։ Ես մտածում եմ, պրոստը ասենք, ինչ որ մարդկանց համար էս Հայաստանում ինչ որ մարդկանց համար, ովքեր որ ոնց որ պայքարող այդ տեսակի մեջ են մտնում, մենակ դիզայներները չէ, ինձ թվում է ինչ որ կան տարբեր։ Հա, ես հենց դիզայներների խումբը բաժանեցի 4 մասի, որ իմ համար հենց դիզայներներն են այդքան, բայց այդ պայքարող խումբը, հա, երկարվեստում էլ է, կինոյում էլ է, թատրոնում էլ է, այն մարդիկ, ովքեր իրենց բնագավառում ունեն բարձր ստանդարտներ, բարձր օրինակներ ու ձգտում են դրանց, ստեղ ավելի դժվար է դրան հասնելը իրականում, որովհետև ստեղ կան
կոնկրետ, ոչ թե բարձր, այլ կոնկրետ ստանդարտներ, որ դրանից ոչ ես կողմ, ոչ իմ կողմը պետք լինել, ուղղակի դրան համապատասխանել ու վերջ։ Այս շատ կարևոր բան է, ասում իրականում, որովհետև բան է, ոնց որ ինչ որ մի հատ դրած է այդ սանդղակը, ոչ մեկ չգիտի ինքը ինչ տեսք ունի, բայց եթե դու չես համապատասխանում, ոնց որ վсё, էլի, այսինքն պետքա դու քեզ հարմարեցնես այդ դրան ու քո բոլոր ձգտումները դնես մի կողմ ու հարմարվես նրան, ինչ պահանջում է ինդուստրիան։ Այսինքն, եթե մենք ստեղծագործ ինդուստրիայում ենք աշխատում, թե կլինի կինո, թե նորաձևություն, թե երաժշտություն, մեկը էլի կան այդ ստանդարտները, որոնք քեզ պահանջում են մի քիչ ավելի սահմանափակ լինել, թե քո երաժշտությունում, թե քո ոճում, թե քո ստեղծագործականում, դու դնում ես ստեղծագործականդ մի կողմ, որը որ դու ուզում ես ներկայացնել հանրությանը, բայց քանի որ հանրությունը դա շատ ծանր կտանի կամ վատ կվերաբերվի քո ստեղծագործականին, մի քիչ արդեն գնում է նրան, ինչ որ հասարակությունն է պահանջում, ունենք այն, ինչ ունենք։ Մի հատ հարց ունեմ, այս ընդհանուր ոնց որ ծագեց հիմա, էլի, բանը, որ ոնց որ ձեր ընտանիքում, ասենք, մամադ կամ տատիկդ կարում էր, թե դու ինքդ ես ոնց որ հետ գտել հետաքրքրություն դրա մեջ ու ինքդ ես ոնց որ բաներ է։ Մամաս շատ լավ իրականում գործում էր։ Իսկ պապայիս կողմը հիմնականում նկարիչներ են։ Մամայիս, թե պապայիս կողմն նկարիչներ են, մամաս էլ շատ լավ նկարել։ Երկու կողմից էլ ունեմ այդ ճյուղը, ստեղծագործող։ Քո մեջ գտել է իր բանը։ Բայց դե նկարչությունն ու գործելը ես արդեն դարձրել եմ, միաձուլել դարձրել եմ հագուստ կարել դիզայնը։ Շատ հավես է, ինձ թվում է դու ոնց որ այդ օրինակներից ես, իմ ընկերների մեջ այդ օրինակն ես, որ ոնց որ մարդը ոնց որ սուսուփուս աշխատել է իր արվեստի վրա ու հասել է նրան, որ կարա ինքը իր բրենդը ունենա, օրինակ, ու այդ շատ ոգևորող է դաժե Հայաստանի պայմաններում, որ շատ դժվար է ստեղծագործել։ Դե ինչ ասեմ, Lady Gaga-ին ասելու բան ունես։ Շնորհակալություն։ Ինձ ոգեշնչելու համար։ Yenetse mas mı yani ince Lady Gaga, please see this. Please send Agnes message. Please follow Agnes on Instagram. Yeah, please. Bir bana ara. Bir bana ara. Okay, apres shot. Duela apres. Bok.